Այսօր մեր հանդիպումը Արցախի հիմնահարցի թեմայով է։ Բոլորդ գիտեք, որ մի քանի անգամ հրապարակայնորեն ներկայիս իշխանություններին ես մեղադրել եմ, որ այն քաղաքականությունը, որ նրանք վարում են Արցախի հարցում, հիմնված է մի բանի վրա, մի բանաձևի վրա. Իշխանություն Արցախի փոխարեն։ Այսօր ես կներկայացնեմ ձեզ որոշ հանգամանքներ, որոնք ուղղակիորեն ապացուցում են, որ ներկայիս Վարչախումբը իր ղեկավարի հետ իրականացնում է այդ քաղաքականությունը։ Հերթով գնա։ Առաջինը, իշխանության գալուց անմիջապես հետո, շատ կարճ ժամանակ հետո, մեղադրանք ներկայացվեց հապկում գլխավոր քարտուղար պաշտոնը զբաղեցնում Յուրի Խաչատուրովին։ Շատ շատերին թվում էր, որ դա ուղղակի անփորձությունից է, որտեղ հետագա զարգացումները դուք լավ գիտեք, իմ համար դեռ այն ժամանակ ակնհայտ էր, որ սա քաղաքականության առաջին քայլերից է։ Արդյունքում Հայաստանը կորցրեց այդ պաշտոնը, կարևորագույն պաշտոնը, որ այս իրավիճակում, երբ Ադրբեջանը ակնհայտորեն պատրաստվում է պատերազմի, դա ուղղակի ավելի քան անցագործում էր, դա սխալ էր։ Բոլոր հավաստիացումները, որ Հայաստանը կպահպանի այդ պաշտոնը, դրանք ուղղակիորեն իշխանության կողմից տարածվող ստեր էին, որտեղ իրենց էր առնվազն օգոստոս ամսից հայտնի էր, քաչ հայտնի էր, որ դա բացառված է։ Տարածված այս վերջին հայտարարությունը, որ իբր, որ դա հետաձգվել է այդ հարցի քննարկումը, հետաձգվել է շատ պարզ պատճառով։ Առայժմ համաձայնության չեն եկել, թե այդ պաշտոնում Հայաստանի ներկայացուցիչին փոխարինելու է Բելարուսի ներկայացուցիչը, թե տեղակալը, որը Ռուսաստանի ներկայացուցիչ է, շարունակելու է պաշտոնավարել։ Կարծում եմ կլինի երկրորդը։ Մյուս հարցը։ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափում ընթացող բանակցությունների վերաբերյալ։ Ինչպես բոլորից քաչ հայտնի է, ապրիլյան պատերազմի, քառորյա պատերազմից հետո բանակցությունների սեղանին եղել է Վիեննայի, Սանկտ Պետերբուրգի և Ժնևի օրակարգը, այսինքն շփման գծում լարվածության թուլացմանը նպաստող միջոցառումներ։ Այդ մասին բազմիցս և իրենց բոլոր հայտարարություններում նշել են եռանախագահողները։ Երբ եռանախագահողները ժամանեցին Երևան առաջին անգամ, ամսաթիվը ասեմ, հունիսի 13-ին, և հանդիպեցին Հայաստանի ղեկավարության հետ,
դրանից հետո բոլոր իրենց հայտարարություններում բառ անգամ չկա դրա մասին։ Եվ խոսքը գնում է բացառապես բովանդակային սուբստանտիվ բանակցությունների մասին։ Օրակարգի նման կորուստը չափազանց լուրջ և կարող ասեի, կարծում եմ արդեն անշրջելի կորուստ է հայկական կողմերի համար։ Այդ մասին մամուլով խոսել եմ ամիսներ առաջ և ցավոք սրտի սա արդեն փաստ է։ Ինչի մասին են բանակցում այդ դեպքում, ինչ բովանդակային բանակցությունների մասին է խոսքը։ Այդ մասին, բովանդակության մասին, գիտակցաբար թե անգիտակցաբար, հասկանալով թե չհասկանալով, բարձրաձայնել է ինքը, վարչապետ Փաշինյանը, մասնավորապես ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի սեպտեմբերի 25-ին ունեցած իր ելույթում։ Եվ դրանից հետո, ևս մի քանի անգամ։ Հիշում եք բանաձևը, մեր համար չափազանց կարևոր է, իր համար, իր կառավարության համար, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը և անվտանգությունը։ Կտրում եմ ուշադրիք եղեք, ներկայիս կառավարության դիրքորոշմամբ այս երկու հասկացողությունները իրարից տարանջատվել են։ Սա արդեն շատ լուրջ նահանջ է այն դիրքորոշումից, որը ուներ նախկին իշխանությունը, Սերսարքսյանի կառավարությունը։ Փորձեմ բացատրել։ Ինչ ես և որն ես նախկին դիրքորոշումը։ Կարգավիճակ տարածքների դիմաց, այսինքն ըստ էության խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ, որտեղ բոլոր հարցերը պետք է ամրագրված լինեին։ Երբ այս երկուսը տարանջատում են իրարից, դա նշանակում է կարգավիճակից բացի կարող են լինել ինչ-որ այլ անվտանգության երաշխիքներ, առանց Լեռնային Ղարաբաղի, Արցախի Հանրապետության միջազգային կարգավիճակն ամրագրելու։ Այսօրվա աշխարհում բացարձակապես չի գործում անվտանգության այն համակարգը, որը գոյություն էր երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, և որևէ միջազգային երաշխիք չի կարող ընդունելի լինել, քանի դեռ կարգավիճակը ամրագրված չէ։ Ամենաբարձր աստիճանի անվտանգությունը դա հենց կարգավիճակն է։ Այսինքն, տարանջատելով այս երկուսը, ըստ էության սա նշանակում է համաձայնվել բոլոր այն տարբերակներին, որի մասին վերջին ամիսներին շատ հաճախ խոսում են թե Ռուսաստանում, թե Միացյալ Նահանգներում, թե Եվրոպայում, մասնավորապես ԱՄՆ նախագահ Տրամպի Հայաստանի ղեկավարությանն ուղղված սեպտեմբերի 21-ի անկախության տոնի կապակցությամբ շնորհավոր անգը, որտեղ դա ամրագրված է, որ մոտ ամիսներ հետո սկսվելու են լուրջ բանակցություններ։ Նախագահ Տրամպի անվտանգության գծով խորհրդական Բոլտոնի հայտարարությունը, որն արեց Երևանում, այսինքն այդ բովանդակային բանակցությունները վարվում են
այս բանաձևով, որտեղ տարանջատվում է անվտանգությունը կարգավիճակից։ Սա ինչ է նշանակում։ Շփման գծի փոփոխություն առանց կարգավիճակը ամրագրելու։ Ինչ-որ խոստումներ։ Կրկնում եմ, այսօր աշխարհում այն իրավիճակն է, որ որևէ խոստում, նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կամ նրա մշտական անդամների կողմից, եռանախագահող երկրների կողմից չեն կարող լուրջ ընկալվել,